Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ողջույն բոլորին, այսօր կրկին 5 անսպասելի ավարտով ֆիլմերի մասին իմանալու ժամանակն է, սակայն այսօրվա շարքը ունի հատուկ թեմա՝ սերիական մարդասպաններ։ Այս ֆիլմերը դիտելու ամբողջ ընթացքում ձեզ տանջելու է միայն մեկ հարց. ով է մարդասպանը։ Յուրաքանչյուր ֆիլմի վերջում այդ հարցի պատասխանը իմանալուց հետո ձեր զարմանքը մեծ կլինի։ Եվ այսպես, ձեզ եմ ներկայացնում 5 անսպասելի ավարտով ֆիլմեր «Ով է մարդասպանը» ժանրից։ Գնացինք։ Ճիճ Դե իհարկե հնարավոր չէ խոսել սերիական մարդասպանների մասին ֆիլմերից և չհիշատակել այս հանրահայտ ֆիլմը։ Միգուցե ներկայումս ֆիլմը այդքան էլ հայտնի չէ երիտասարդների շրջանում, սակայն տարիներ առաջ այն եղել է ամենահայտնի սարսափ ֆիլմերի շարքում։ Ձեզ հավանաբար ծանոթ է այս դիմակը։ Այն հայտնի է դարձել հենց Ճիճ ֆիլմից, քանի որ մարդասպանը կրում էր այդ դիմակից։ Ֆիլմը պատմում է Սիդնի անունով մի աղջկա մասին, ում մի օր երեկոյան անհայտ զանգ է գալիս։ Խորհրդավոր անծանոթը Սիդնիին հարցնում է, թե որն է նրա ամենասիրելի սարսափ ֆիլմը, այնուհետև այդ ֆիլմի մասին նրան հարցեր է տալիս։ Սխալ պատասխանից հետո մարդասպանը հարցակվում է նրա վրա, սակայն աղջիկը կարողանում է փախչել։ Հետագայում մոլագարը սկսում է հետապնդել Սիդնիին և նրա ընկերներին, սակայն երբ աղջիկը պարզի, թե ով է թաքնված դիմակի տակ, անսպասելիությունը կստիպի նրան զգուշանալ բոլորից։ Ֆիլմը ունի 4 մաս, որոնցից յուրաքանչյուրը նախորդից էլ ավելի հետաքրքիր է, այնպես որ այս ժանրի սիրահարներին միանշանակ խորհուրդ եմ տալիս դիտել բոլոր մասերը։ Սպանություն արևելյան ճեպընթացում Շերլոք Հոլմսի սիրահարները միանշանակ կճանաչեն նաև դետեկտիվ Պուարոին, կերպար, ում ստեղծել է դետեկտիվ ժանրի բրիտանացի հայտնի գրող Ագաթա Քրիստի։ Այս ֆիլմը հենց նրա գործերից մեկի էկրանավորումն է։ Ստամբուլից Փարիզ ուղևորվող գնացքում դետեկտիվ Պուարոին մոտենում է մի մարդ և առաջարկելով մեծ գումար խնդրում է պաշտպանել իրեն սպառնացող վտանգից, սակայն Պուարոն մերժում է նրան։ Ժամեր անց այդ մարդը հայտնաբերվում է սպանված գնացքի իր համարում։ Պուարոն որոշում է բացահայտել կատարվածը։ Նա սպանության մեջ կասկածում է գնացքի մեջ գտնվող յուրաքանչյուր մարդու, սակայն շուտով հասկանում է, որ նման առեղծվածային գործի երբեք չի առնչվել։ Գլխավոր դերում են հանրահայտ Ջոնի Դեպը և Պենելոպե Կրուսը։ Ես գիտեմ, թե դուք ինչ եք արել անցած ամառ։ Երկարավերնագիր այս ֆիլմը պատմում է մի խումբ երիտասարդների մասին, որոնք իրենց ավարտական երեկոյից հետո հարբած վիճակում տուն վերադառնալիս ճանապարհին մարդ են գցում մեքենայի տակ։ Երիտասարդները արդեն վաղվանից ուսանողական կյանքից հետո պետք է նոր կյանք մտնեին, իսկ հանկարծակի պատահած անախորժությունը կարող է փչացնել ամեն ինչ։ Այս ամենից, մասնավորապես ոստիկանությունում հայտնվելուց խուսափելու համար, երիտասարդները որոշում են ազատվել դիակից և նրան նետում են լիճը։ Այս դեպքից ուղիղ 1 տարի անց երիտասարդներից մի աղջիկ նամակ է ստանում, որում գրված է. «Ես գիտեմ, թե դուք ինչ եք արել անցած ամառ»։ Աղջիկը հասկանում է, որ ինչ-որ մեկը տեղյակ է նրանց կատարած սարսափելի արարքից։ Շուտով պարզ է դառնում, որ անհայտ նամակագիրը պատրաստվում է բոլորից վրեժ լուծել։ Ֆիլմը ունի նաև երկրորդ մաս, որը կոչվում է «Ես դեռ գիտեմ, թե դուք ինչ եք արել անցած ամառ»։ Ֆիլմի լարված ընթացքը վստահաբար ձեզ թույլ չի տա ձանձրանալ։ Կարմիր գլխարկը Բոլորիս հայտնի ու սիրված հեքիաթը այս ֆիլմում ներկայացված է սարսափ և թրիլեր ժանրերում։ Ֆիլմը ստեղծվել է հայտնի մթնշաղ ֆիլմի հեղինակների կողմից և նկարահանված է նույն ոճով, այնպես որ մթնշաղի սիրահարներին ֆիլմի ժանրային առանձնահատկությունը միանշանակ դուր կգա։ Գործողությունները տեղի են ունենում մի փոքրիկ գյուղում, որտեղ ապրող Վալերի անունով աղջիկը բոլորին հայտնի է իր կարմիր գլխարկով։ Հեքիաթից հայտնի գայլը այստեղ ներկայացված է որպես մարդագայլ, որը արդեն երկար ժամանակ է ինչ ահու սարսափի մեջ է պահում գյուղի բնակիչներին։ Կարմիր գլխարկին ուզում են ամուսնացնել իր կամքին հակառակ, քանի որ նա սիրահարված է լինում մեկ ուրիշին։
Նրանք ուզում են միասին փախչել այդ գյուղից, սակայն ամեն ինչ խափանվում է մարդագայլի պատճառով, քանի որ նա սպանում է Կարմիր գլխարկի հարազատ քրոջը։ Այս ամենից հետո Կարմիր գլխարկը ցանկանում է պարզել, թե ով է իրականում սարսափազդու մարդագայլը։ Ին Արյունոտ Վալենտինը Տարիներ առաջ Հարմոնի քաղաքում տեղի ունեցավ մի սարսափելի դեպք։ Հենց Վալենտինի օրը քաղաքի հանքերում տեղի ունեցած վթարը խլեց մի քանի մարդկանց կյանք։ Հանքափորներից միայն մեկը ողջ մնաց, ով 10 տարի շարունակ կոմայի մեջ էր։ Կոմայից դուրս գալուց հետո նա վերադառնում է իր հարազատ քաղաք և անցնում իր սովորական կյանքին։ Սակայն շուտով քաղաքում սկսում են իրար հետևից մարդիկ դաժանաբար սպանվել անհայտ մարդասպանի կողմից։ Ոստիկանությունը սկսում է կասկածել հենց նրան, և տղան ստիպած ինքը պետք է գտնի իրական մարդասպանին, որպեսի ապացուցի իր անմեղությունը։ Գլխավոր դերում հայտնի Ջենսեն Էքլսն է։ Ֆիլմում սպանությունները կատարվում են որոշակի դաժանությամբ, այնպես որ ֆիլմը խորհուրդ է տրվում դիտել միայն ամուր նյարդեր ունեցող մարդկանց։ Այսքանը, դիտեք այս 5 շատ հետաքրքիր ֆիլմերը և մինչև ֆիլմի ավարտը փորձեք ինքներդ մտածել և հասկանալ, թե ով է իրական մարդասպանը։ Դիտելով այս կիսասարսափ թրիլերները, փորձեք զարգացնել ձեր դետեկտիվ մտածելակերպը, սակայն վստահ եմ, որ ֆիլմերի վերջում միևնույնը ձեր զարմանքը չափազանց մեծ կլինի։ Մեկնաբանություններում գրեք արդյոք այս 5 ֆիլմերից որոնք եք դիտել, իսկ նրանք, որոնք չեք դիտել, դիտելուց հետո իմ Instagram-ի էջին գրեք ձեր կարծիքը այդ ֆիլմերի վերաբերյալ։ Ես անպայման կկարդամ դրանք։ Ձեզ բարի դիտում։ Կհանդիպենք։